Նախ ասեմ, որ ողջունելի է չափորոշչի այն մոտեցումը, որը որդեգրվել է, ընդհանուր առմամբ կարծում եմ շատ ճիշտ է, տեղին է կարողունակությունների վրա հիմնված, կոմպետենցիաների վրա հիմնված, հա, չափորոշիչ գրելը, տեղին է նաև ոչ թե առարկաներին անդրադառնալը, այլ վերառարկայական կոմպետենցիաներ սահմանելը եւ դրանից բխող վերակառուցելը, հա, ամբողջ կրթության բովանդակությունը, որը ունենք, այսինքն ընդհանուր գծերով, եթե այսպես շատ գլոբալ ասեմ, ես կողմ եմ այս բարեփոխմանը, շատ բան իհարկե կախված կլինի իրականացումից եւ այն խնդիրներից, որոնք կառաջանան իրականացման ընթացքում ու այդ առումով շատ կարեւոր է լինելու թե պիլոտային շրջանը, թե ուսուցիչների վերապատրաստումը, թե բուն արդեն ավելի կոնկրետ այդ առարկայախմբերի համար, հա, տարվող աշխատանքը, թե այն բովանդակության ստեղծումը, որով ապահովվելու են վերջնարդյունքները եւ կոմպետենցիաները, որոնք սահմանված են չափորոշչով։ Հիմա ավելի մի քանի կոնկրետ խնդրի անդրադառնամ, ասացի, որ եւ գնահատման սկզբունքին եմ ընդհանուր առմամբ կողմ եւ ընդհանուր մոտեցմանն եմ կողմ, այսինքն այս առումով գտնում եմ, որ ինքը ճիշտ ռեֆորմ է եւ ուշացած ռեֆորմ է, պետք է շատ ավելի շուտ անել, որտեղ աշխարհը վաղուց է կոմպետենցիաների վրա հիմնված, հա, կրթությունից խոսում, մենք փաստորեն բավականին ուշացել ենք այդ առումով։ Հիմա ինչ խնդիրներ եմ ես տեսնում բուն փաստաթղթում եւ մենք նաեւ որպես ԿՔՆ մեր առաջարկությունները այն բարելավելու հետ կապված անպայման կուղարկենք, կարծում եմ մի քանի խնդիր եմ տեսնում, մեկը, որ ճիշտ է առանցքային կարողունակությունները եւ իդեպ կոմպետենցիա բառը շատ լավ է թարգմանվել, ինքը իսկապես արտահայտում է կոմպետենցիայի բովանդակությունը իմ կարծիքով գոնե բավականին մեծ առումով։ Խնդիրը, որը տեսնում եմ այս փաստաթղթում, այն է, որ վերջնարդյունքների կապը կարողունակությունների հետ այնքան էլ հստակ չէ, այսինքն փաստաթղթի այս վիճակում չի երևում, թե որ վերջնարդյունքները, որ կարողունակությանն են ի վերջո հանգեցնելու, կամ գուցե մի քանի, ոչ թե գուցե, այլ մի քանի վերջնարդյունք իհարկե հանգեցնելու են մի կարողունակության, կամ գուցե մի վերջնարդյունք միայն մի քանի կարողունակության է հանգեցնելու, ամեն դեպքում այս կապերը այս պահին գոնե այս փաստաթղթում այդքան էլ հստակ չեն եւ այդտեղ աշխատելու բան կա։ Մենք հիմա փորձում ենք նաև խմբավորել ու հասկանալ, թե որ վերջնարդյունքները որ կարողունակությանը տրամաբանորեն պիտի որ հանգեցնեն, բայց կարծում եմ նաև հենց աշխատանքային խումբը ինքը այդտեղ ահագին անելիք ունի, որպեսզի փաստաթուղթը շատ ավելի ուր ու հստակ կառուցվածք ունենա այս առումով։ Այլապես կվտանգվի, որ ասենք ինչ որ վերջնարդյունքներ գուցե բավարարվեն, բայց թե որքանով այդ վերջնարդյունքները ի վերջո կհանգեցնեն որոշակի կարողունակությունների, դա կարող է վիճելի լինել, այսինքն գոնե փաստաթղթի մակարդակում այս փուլում դա պետք է հստակեցվի, որ հետո արդեն իրականացման ժամանակ կարողանանք ավելի լավ արդյունքներ գրանցել։ Սա մի այսպես գլոբալ դիտարկում փաստաթղթի հետ կապված։ Հիմա մեկ ուրիշ խնդիր, որը ես այնուամենայնիվ տեսնում եմ, ամբողջովին հասկանալով նոր մոտեցումը, որ խոսքը ոչ թե առանձին առարկաների մասին է, այլ կարողունակությունների մասին է, եւ այս առումով մենք գործ ունենք ոչ թե կոնկրետ առարկայի, այլ խմբերի հետ, առարկայախմբերի հետ կամ մի որևէ կարողունակության վերջնարդյունքի հանգեցնող խմբերի հետ, կարծում եմ, որ այնուամենայնիվ հայոց լեզու եւ գրականություն կարողունակությանը հատկացված ժամանականակը առնվազն կրտսեր դպրոցում բավականին քիչ է եւ այդ առումով նայել եմ, հիմա էլ շարունակում եմ նայել ու կարծում եմ, երբ որ ներկայացնենք մեր դիտարկումները այնտեղ ավելի կոնկրետ կգրեմ, այլ երկրների նույն մոտեցմամբ կառուցված, հա, կրթական վերջնարդյունքները եւ կոմպետենցիաները, այնուամենայնիվ ավելի մեծ ժամանակ է հատկացվում լեզվին, որովհետև լեզուն ինքը ոչ միայն կարողունակություն է ինքն իրենով, այլև մի կարողունակություն է, որը նպաստելու է բոլոր մյուսների յուրացմանը, արտահայտելուն եւ հնարավոր չէ խոսել գիտության կամ մաթեմատիկայի մասին առանց
բավարար լեզվական կարողությունների։ Ես լսել եմ Տիկին Անդրեասյանի հարցազրույցը եւ այնտեղ ինքը նշում է, որ լեզվական, ասենք, այդ հմտությունները ապահովելու են նաեւ այլ մյուս, ոնց որ առարկայական բլոկերով, միայն լեզուն չի լինելու որպես առարկա, որը այդ կարողունակությունը զարգացնելու է։ Սակայն կարծում եմ, որ միևնույն է այս պահին առնվազն տարրական դպրոցում այն ժամանականակը, որը հատկացվում է լեզվական կարողունակության զարգացմանը, քիչ է ու պետք է դրան ուշադրություն դարձնել, որովհետև եթե մինչև 4-րդ դասարան բավարար լեզվական կարողունակություն չձևավորվի եւ հմտությունները բավարար չլինեն, բացառվում է, ինչպես էլ ուզում է դասավանդվեն մյուս առարկաների յուրացումը, որտեղ կարդալու կարողությունը, միտք արտահայտելու կարողությունը լեզվական կարողություններ են, որոնք նպաստում են բոլոր մյուսների զարգացմանը։ Այսինքն այս առումով էլ կուզեի ուշադրություն հրավիրել եւ նայել թե ուրիշ օրինակ Ֆրանսիան, բայց Ֆրանսիան ինչի են Ֆրանսիայի օրինակը բերում, որովհետեւ մենք մեր լեզվական մոդելով շատ ավելի նման ենք Ֆրանսիային, քան այլ երկրներին, կարող եմ այլ երկրների օրինակներ էլ բերել։ Գոնե տարրական դպրոցում 40%-ը ամբողջ դասաժամի հատկացվում է միայն ֆրանսերեն լեզու գրականություն կարողունակությանը, որի տակ ասենք ինքը ինտեգրված մոտեցում է։ Շատ ուրիշ երկրներում դա 20-ից 30%-ի սահմաններում է եւ հատկապես հաշվի առնելով, որ այսօր աշխարհում գիտության հիմնական լեզուն անգլերենն է եւ շատ երկրներ գնալով բողոքում են նաև դրանից, որտեղ կորցնում են իրենց լեզվական հարստությունը եւ իրենց լեզվով գիտություն ստեղծելու կարողությունն են կորցնում, հատկապես դա հաշվի առնելով այնուամենայնիվ կարծում եմ արժի սրան ուշադրություն դարձնել հատկապես տարրական դպրոցում եւ հատկապես քանի որ Հայաստանում վերջին տվյալներով իրոք խնդիր կա ֆունկցիոնալ գրագիտության եւ խնդիր կա հենց տարրական դպրոցում, ասենք, եթե նայում ենք տարրական դպրոցի շրջանավարտների մի բավականին զգալի մաս 30% եւ ավել չի կարողանում կարդալ տարրական տեքստ եւ հասկանալ ինչի մասին է այդ տեքստը, որը խոսում է իհարկե խնդիրների մասին։ Սա հիմնական դիտարկում է, որ բացի են մնացած այդ վերջնարդյունքներ եւ կարողունակություններ կապի, ինչը կարելի է այնուամենայնիվ վերանայել։ Եվ էլի լեզուների հետ կապված երկրորդ դիտարկումը կուզեի ասել, էլի շատ ողջունելի է, որ այս չափորոշիչը խոսում է փոքրամասնությունների լեզուների մասին, գոնե փակագծերում հայերենի կողքին նշում է, որ փոքրամասնությունների դեպքում, ասենք, դա կարող է լինել փոքրամասնության լեզուն, սակայն այս առումով էլ կարծում եմ ավելի մեծ կոնկրետացման խնդիր ունենք, որտեղ եթե հայերենի պարագայում նշվում է, թե ինչ դասաժամեր եւ այլն, փոքրամասնությունների հետ կապված նման նշումներ չկան եւ ասեմ, որ Հայաստանը ունի պարտավորություններ փոքրամասնությունների լեզուների ուղղությամբ եւ այդ պարտավորությունները նաեւ ենթադրում են որոշակի կոնկրետ տոկոս եւ դասաժամերի քանակ։ Այսինքն չափորոշիչը նաև այդ տեսանկյունից է պետք նայել, մասնավորապես Եվրախորհրդի այդ խարտայով փոքրամասնությունների կամ տարածաշրջանային լեզուների շուչներ ու ստանդարտներ սահմանելու համար։ Իրոք լավ առիթ է ու արժի հաստատ այս առիթը օգտագործել։ Մնացածի հետ կապված ավելի շատ այն ինչ որ հիմա կասեմ վերաբերում է ոչ թե բուն փաստաթղթին, այլ իրականացմանը եւ կարծում եմ այդ ամենը եթե նույնիսկ չկա, բայց ավելի հավանական է որ կա, բայց դեռ չի շրջանառվել եւ մոտ ապագայում կշրջանառվի ու առիթ կունենանք դրան էլ ծանոթանալու եւ նկատառումներ ու դիտարկումներ ներկայացնելու, բայց իհարկե ամենակարևորը, ինչպես եւ Տիկին Անդրեասյանը ասաց եւ ես էլ եմ ուզում եւս մի անգամ շեշտել, դա իրականացումն է եւ իրականացումը ոչ թե բուն պլանավորելու եւ քայլ առ քայլ ժամանակացույցով իրականացնելու առումով, այլ ինչ մարդկային ռեսուրսներ մենք ունենք, ինչ այլ ռեսուրսներ ունենք եւ այդ ռեսուրսներով ինչպես է հնարավոր նման չափորոշիչը իրականացնել Հայաստանում, քանի որ լավագույն նույնիսկ չափորոշիչը ինքը չի աշխատի, եթե այն մարդիկ, ովքեր իրականացնում են, չունենան կարողունակությունը իրականացնելու այդ չափորոշիչը։ Այս առումով ամենակարևոր խնդիրը ուսուցիչների վերապատրաստումն է հենց կարողունակությունների հիման վրա կրթական ծրագրեր իրականացնելու ուղղությամբ, որովհետև Հայաստանի ուսուցիչները այս իհարկե մոտեցումով չեն աշխատում եւ այդ առարկայի կարևորումն էլ է շատ առումներով դրանից գալիս, սա ենթադրում է բավականին լուրջ վերապատրաստման փաթեթի նախապատրաստում եւ բավականին լայնածավալ ու լուրջ վերապատրաստումների իրականացում։
Թերևս այս պահին այսքանը, շնորհակալություն։